Ռուսական ռազմական օթանավը վարժանքի ժամանակ վթարային վայրեջք է կատարել ու կործանվել, 4 մարդ զոհվել է։ Վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց, նրանց վիճակը կայուն է։ Ռազմատրանսպորտային Il-76 օթանավում 10 մարդ է եղել վարժանքի ժամանակ, օթանավը բեռնված չի եղել։ Սկզբում պայթյունի ուժգին ձայն լսեցի, քնած էի, միանգամից վեր թռա, վազեցի պատուհանի մոտ ու տեսա, որ սև ծուխ է բարձրանում, հասկացա, որ վթար է, 20 րոպե անց նոր պարզ դարձավ ինչ է եղել։ Օթանավի ընկնելու պահը նկատել են բնակիչները, երբ տեսել են ցածր թռչող օթանավը։ Ականատեսները հայտնել են, որ տեսել են, թե ինչպես է օթանավն այրվել դեռոթում։ Վարժանքի ժամանակ տեխնիկական խնդիր է եղել, պարզվել է շարժիչը խնդիր ունի։ Անձնակազմը որոշել է վթարային վայրեջք կատարել։ Օթանավի կործանման պատճառով տարածքում խափանվել է էլեկտրականությունը։ Մոտ 800 բնակիչ մնացել է առանց հոսանքի։ Ավետիս Հարությունյան, ժամլրատվական։